իր ադարձությունների քրոնիկան է եթերում։ Մենք հաղթեցինք հանրակրվեում Սակաշվիլին բանտում է, հաջորդ ընտրությունները կանցկացվեն 2024 թվականին։ Սա երաշխիք է, որ Վրաստանում կլինի 3 տարով զարգացում։ Այս մասին հայտարարել է խորհրդարանական մեծամասնության առաջնորդ Իրակլի Կոբախիձեն։ Նիստում խոսել է Միխայել Սակաշվիլի ձերբակալության մասին։ 9 տարվա գլխին վերջապես օրենքը գործադրվեց, արդարադատությունը վերականգնվեց և այն անձը, ով մեղադրվում է բազմաթիվ հանցագործությունների մեջ, այժմ արժանիորեն պատիժը կրում է վրացական բանտում։ Կհիշեցնեմ, այս հանցագործությունների միայն փոքր և ընդհանուր ցուցակը, դա մարդկանց խոշտանգումներն են, անմարդկային վերաբերմունքը, մարդկանց բռնաբարությունը, որոնք տեղի են ունեցել ինչպես բանտերում, այնպես էլ ազատությունում։ Դա հենց նրա ռեժիմի հանցագործություններ, որը մենք բոլորս շատ լավ հիշում ենք։ Երիտասարդների կոտորած փողոցներում Գիրգվիլյանի գործը, Բուտա Ռոբակիձեի գործը եւ այլն։ Մենք բոլորս սա շատ լավ ենք հիշում, դրանք նաեւ նրա հանցագործություններն են։ Դա պետական կառույցներում սանձարձակ կոռուպցիա էր, դա հեռուստատեսությունների մենաշնորացումն էր, լրատվամիջոցների ամբողջական գրավումը։ Դա բիզնեսի ընդհանուր ռեկետն էր, հազարավոր մարդկանց ստիպեցին պետությանը փոխանցել սեփականությունը եւ այլն։ Ի վերջո, այս մարդու եւ նրա ռեժիմի հիմնական կամ ոչ հիմնական հանցագործություններից մեկը Ռուսաստանի Դաշնությանը երկրի տարածքների 20%-ի հանձնում էր, ասել է Իրակլի Կոբախիձեն։ Ուսուցչի միջազգային օրը նշվում է 1994 թվականի հոկտեմբերի 5-ից։ Ուսուցչի միջազգային օրվա արդիվ Վրաստանի կրթության և գիտության նախարար Միխայել Չխենկելին շնորհավորական ուղերձ է հղել Վրաստանի բոլոր ուսուցիչներին։ Նախարարն իր ուղերձում շեշտել է որակյալ կրթության գերակայության մասին, հույս հայտնել, որ իրենց կհաջողվի գրանցել ցանկալի արդյունքներ։ Սիրելի ուսուցիչներ, ձեզանից յուրաքանչյուրի դերը երկրում անգնահատելի է, երկրի ապագան կախված է ձեր տրված գիտնելիքներից։ Մաղթում եմ հաջողություններ այս ամենակարևոր, ամենադժվար և պատվաբեր մասնագիտության մեջ։ Շնորհակալություն առօրյա կյանքում կատարած ձեր մեծ աշխատանքի համար, խոնարհվում եմ ձեզանից յուրաքանչյուրի առջև, ասված է նախարարի շնորհավորական ուղերձում։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամբրելիձեի խոսքով հոկտեմբերի կեսերից նախատեսվում է պատվաստումների լուրջ շաբաթնյակ։ Ինչպես նշել է Ամիրան Գամբրելիձեն, Թբիլիսիում վիճակը բարվոք է։ Պատվաստումների առումով նպատակային ցուցանիշի 79%-ն արդեն պատվաստվել է։ Հոկտեմբերի կեսերից մեկնարկելու է այսպես կոչված մարաթոնը՝ իմունիզացիայի շաբաթնյակը։ Թբիլիսիում մենք ունենք պատվաստումների համեմատաբար լավ ցուցանիշ, մենք անցել ենք նպատակային 79% ցուցանիշը։ Երկրորդ տեղը զբաղեցնում է Աջարյան 58%, Ռաջալեչխումին 51%, ցավոք մենք ամենացածր ցուցանիշն ունենք Քվեմոքարտլիում և Սամսխե ջավախքում։ Վրաստանում կա 68 խոշոր բնակավայր, որտեղ բնակչությունը 3000-ից ավելի է, դրանք քաղաքներ չեն, դրանք հիմնականում գյուղեր են, ասել է Ամիրան Գամբրելիձեն։ Այսօր մենք քննարկեցինք, որ շատ լուրջ օգնություն է լինելու տեղական ինքնակառավարվող մարմիններից յուրաքանչյուր գյուղի հոգաբարձու ներգրավվելու, յուրաքանչյուր գյուղի բժիշկ, բուժքույր և յուրաքանչյուր գյուղում մենք ունենանք պատվաստման պատասխանատու կամ ավելի պարզ ասած դռնեդուռ գնացող քարոզիչներ։ Բոլոր մարդկանց պետք է բացատրենք բարությունը պատվաստանյութի նկատմամբ և հրավիրենք պատվաստվելու։ Կլինեն ինչպես ստացիոնար, այնպես էլ շարժական կետեր, ասել է Գամբրելիձեն։